Ողջույն իմ լավ բարեկամներ, եթերում Արարատյան խոհանոցն է Արարատ Հոլ ռեստորանից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ, որոնք մեր կարծիքով կհետաքրեն ձեզ և նաև հարկ եղած դեպքում կհամալրեն մեր ազգային, աշխարհի ամենահամեղ և ամենաբազմազան խոհանոցը։ Այս կերակրատեսակը, որը պատրաստելու ենք այսօր, կոչվում է տապակա արտաշատ։ Այո, տապակա արտաշատ, սա նաև այն շարքից է, որ մենք խոստենք ձեզ բարեկամներ, որ պատրաստենք կերակրատեսակներ մեր հայրենիքի բոլոր 12 մայրաքաղաքների անուններով։ Դուր կգա ձեզ ավելի լավ, դուր չի գա, կարող եք բոլոր ձեր հողները և առաջարկները հղել և արձագանքները ուղել մեզ։ Եվ այսպես մթերքները հետևյալն են բարեկամներ, իշխան ձուկ, տանց, ծնեբեկ, գլուխ սող, նրան հատիկներ, ձետ և լավ տրամադրություն և լավ մայրաքաղաքին վայել տրամադրություն։ Կերակրատեսակը կոչվում է տապակա, հետևաբար այս կերակրատեսակը պատրաստելու ենք օգտագործելով տապակված տապակման ջերմային մշակման եղանակը։ Սկզբից տապակը տաքացնում ենք համապատասխան ջերմաստիճանի, տապակում ենք տանձը, մեր արտաշատի տանձը, համեղ, հյութեղ և տեսքով։ Արգելի հեռուստատողներ, ձեզ հետ միասին մենք արդեն բազմաթիվ տապականներ ենք պատրաստել և այս տապական նույնպես պատրաստելու ենք նույն եղանակով, այսինքն տապակելու ենք մթերքները, դարսելու ենք հատուկ կավից պատրաստված տապականների համար պատրաստված այս սպասքի մեջ և լավ տրամադրությունով մատուցելու ենք մեր հյուրերին։ Մի քիչ ձետ, շատ արագ տապակում ենք տանձը, հարգելի հեռուստատողներ, անմիջապես շրջում ենք տանձը, մի քիչ ավելացնենք ձետը, ինչպես նշեցի, օգտագործելու ենք նաև ծնեբեկ, կտրատենք ծնեբեկը, օգտագործելու ենք գլուխսող մի քանի թերթիկներ, գլուխսողից մենք կվերցնենք, շերտ մի քանի, նշել էինք, որ այս կերակրատեսակները պատրաստելիս մենք մեծ ուշադրություն պետք է դարձնենք յուրաքանչյուր պրոցեսի վրա, մեծ ուշադրություն պետք է դարձնենք տապակելու ժամանակ և համբերատար հատիկ առ հատիկ տապակելու ենք բոլոր բաղադրիչները, սխը նույնպես տապակենք առանձին, մինչ կտապակվեն սոխը և տանձը, նախորոք արդեն շատ զատված իշխան ձուկը գեղեցկացնենք, կտրատենք ձկները շերտերի, ալուրով և չոր նանայով ալրապատենք ձուկը, դու գիտեք, որ պշազատված ձուկը տապակել առանց ալուրի շատ դժվար է, այսպես տանձը արդեն պատրաստ է բարեկամներ, տեսեք եզրերից մի քիչ տապակված վարդագույն տեսքով, մի քիչ տապակենք նաև ծնեբեկը, սոխը նույնպես լավ տեսք է ընդունե, սոխի օգտակար հատկությունների մասին
Իրոք, որ ավելորդ է խոսել բարեկամներ, մենք ցավոք սրտի շատ չենք օգտագործում սխտորի ամբողջ այդ օգտակար հատկությունները անտեսում ենք, կարծում եմ շատ իզուր. Ծնեբեկը տեսակ ինչքան ժամանակ տևեց, մեկ ժոպե, երբ ծնեբեկը պատրաստ է բարեկամներ, ահա, տեղադրում ենք տանձի շուրջը, պատրաստ է նաև սոխը, հավատարիմ մեր արդեն ավանդույթին տապակա պատրաստելու շարքով դարսում ենք, մի քիչ ձետ ավելացնենք ձկան համար, տապակը նույն տապակի մեջ արդեն տապակում ենք ձուկը, ավելորդ է հիշեցնել, որ անմիջապես պետք է ձուկը կեղևը պատվի, օգտագործելու ենք առատ սամիտ թանձրուկի համար, շրջենք ձուկը, շրջած մասը ավելացնենք աղ, ես հատուկ չնշեցի աղի այս լցնելու պահը, բարեկամներ, սովորաբար չգիտեմ որտեղից է վերցվել, որ ձուկը պետք է աղի լինի, եթե ձկան աղը պակաս լինի համ, չենք զգայև այլև այլ, ես կարծում եմ մեր բնաշխարի, մեր ջրային ավազանների ձուկները այնքան համեղ են, որ ծածկել այդ հիանալի համը շատ աղի քանակությամբ, ուղղակի անթույլատրելի է բարեկամներ, անթույլատրելի է, մի քիչ էլ այս կողմից աղ, սա շատ թյուր կարծիք է, որ աղը պետք է շատ լինի ձկան հետ, բարեկամներ, ընդհանրապես մի քիչ ձեռնպահ մնանք շատ աղը օգտագործելիս և մանավանդ յուրահատուկ համ ունեցող սննդամթերքներին աղը պետք է քիչ լինի, որ կարողանանք զգալ այդ յուրահատուկ բանջարեղենը, յուրահատուկ մսեղենը, յուրահատուկ մթերքի իր հիմնական համը, համը հենց այնպես չի արտահայտվում, համը նաև իր հետ ունի համապատասխան միկրոէլեմենտներ, այդ համիկրողները, որոնք օգտակար են մեր օրգանիզմի համար, եւ մենք աղով կարող ենք վնասել այդ միկրոէլեմենտների համային հատկությունները. Պատրաստ է արդեն նաև ձուկը, բարեկամներ, մի քիչ թուլացնենք ջերմությունը, ոսկրազատված ձուկը արդեն 70 աստիճան բարձր ջերմությունից հետո ուղղակի պատրաստ է արդեն, գիտեք թե ձկան մկանային հյուսվածքը ինչքան նուրբ է և գիտեք թե ինչքան արագ է պատրաստվում ձուկը. Ահա, տեսեք, կարմիր, գեղեցիկ, համեղ, տեսքով շմորանանք, որ ամեն ինչ գեղեցիկ է իր տեսքի մեջ, ամեն ինչ ընդունելի է միայն և միայն իր տեսքի մեջ. Այսպես, այստեղ ունեցանք տանձի, ունեցանք սոխի և ծնեբեկի համերը, ընդհանրապես յուրաքանչյուր թանձրուկ պատրաստելիս, թանձրուկը պետք է ունենա վյալ հիմնական կերակրատեսակից որոշակի համեր, ավելացնում ենք աշտարակ սոուսը, սխտորի ինկույզի և ձեթի կացախի համադրությամբ, ավելացնում ենք մի քիչ թթվասեր, հիմա կարող են
որոշ մարդիկ ասել, որ ձկան հետ կատնամատել չենք օգտագործում, սա թանձրուկ է, որևէ վտանգ չկա, չորացած կարմիր պղպեղ, կծու պղպեղ, անմիջապես խառնում ենք թանձրուկը, պատրաստ է թանձրուկը նաև, շերտերով այսպես, խնդրեմ կարող եք տեսնել տեսքը, ավանդական դարձած արդեն համեմված և բոված լավաշ այստեղ չեր խանգարի, բարեկամներ, տապակա արտաշատ պատրաստ է այս կերակրատեսակը և սպասում է ճաշակողին նորից, և ես մեկ անգամ հիշեցնեմ բաղադրությունը, տանց, ծնեբեկ, գլուխ սող, իշխան ձուկ, թթվասեր, աշտարակ սոուս և կծու կարմիր չորացված պղպեղ, շերտերով դարսեցինք, տապակեցինք առանձին-առանձին և հիմա կմատուցենք մեր հյուրերին։ Տապակա արտաշատ, ձկան ֆիլե 500 գրամ, տանց 300 գրամ, սող 50 գրամ, ծնեբեկ 30 գրամ, նրան հատիկներ 30 գրամ, աշտարակ սոուս 30 գրամ, թթվասեր 50 գրամ, ձետ 30 գրամ, ալյուր, նանա, աղ, կծու կարմիր պղպեղ։ Բարեախորժակ։ Բարեկամներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը և այսու հանդերձ այս պատրաստած կերակրատեսակով նաև և այս լավ տրամադրությամբ ուզում ենք ցանկանալ ձեզ առողջություն, հաջողություն, ուզում ենք ցանկանալ ձեզ երջանկություն, ասկ սիրենք ու հայրենիք, ստեսյուն բարեկամներ։